Ամբողջ հասարակության զարգացումը ծեծի ու բռնության դեպքերը սկսել են ինչ որ վերջին շրջանում, այդպես հայտուն դառնալ։ Ես հուսով եմ, որ դրան կասեցվեն պատշաճ ձևով, ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, մենք վարույթ էինք հարուցել և պատրաստվում էինք հենց այդ երևույթին գնահատական տալ, բայց քանի որ մեր դիմումատուի նաև ցանկությամբ գործընթացները իրավական դադարեցին, քանի որ ինչպես բոլորս ծանոթ ենք, եղավ որոշակի հաշտության գործընթաց, մեր դիմումը ևս կասեցված է և դադարեցված է։ Հետևաբար գնահատական տալ ոստիկանության գործողություններին չունենալով համապատասխան վարույթ տրամաբանական չէ։ Բայց հիմա մեզ կարող է վաղը առևանգել, մենք զանգահարենք ոստիկանություն, ասենք մեզ առևանգել են, ու իրանք սպասեն, մինչև մեզ հիվանդանոց կտան կամ մորգ, ու մորգ կարող է չտան։ Նման դեպքում որոշեք, որ ամեն ինչ ձեր կյանքում լավ է եղել, ես այլևս չեմ կարող ձեր իրավունքը պաշտպանել։ Տվյալ դեպքում տուժողը ինքը այլևս չի ցանկանում, որպեսզի իրավապահ մարմինը այդ ու մենք միջամտ։ Իսկ միգուցե ինքը սպասել է, որ գան ու չեն եկել, դրանից հետո ինքը որոշել է եւ այսպես էներգիայով զբաղվում էինք այդ գործով, մինչեւ այն պահը, երբ դիմատուն ինքը հրաժարվեց։ Մնացած հարցերը այլ գործով կգնահատական գնահատական։ Մարդուն առևանգում են, հետո տարօրինակ պայմաններում հաշտության համաձայնության են գրել, միգուցե սպառնալիքի ներքո է հաշտության համաձայնությունը, եւ մեր իրավապահ մարմինները կարծես թե չեն խաղ, այսինքն ստացվում է երկու մարդ ապրում են ինչ-որ կղզի վրա, մեկը մյուսին ծեծում է, չգիտեմ, չի ծեծում, սպառնում է, առևանգում է, ոտքերով է ծեծում իրավական համակարգ։ Շատ վատ երևույթների մասին են խոսում, եւ ամենակարևորը, որ որոշ հարաբերություններ դուրս են դրված իրավական համակարգից, դրանք ավելի շատ հիշեցնում են այսպես քրեական ֆիլմեր, քրեական պատմություններ, քան իրավական պետության հարիր գործընթացներ, բայց որքան էլ ես սկսեմ ձեր վրդովմունքը ընդհանուր երևույթի նկատմամբ, առանձին գնահատական տալ մի հարցով, որ ես դադարեցրել եմ վարույթը, պարզապես չեմ կարող, չնայած հասկանում եմ եւ կիսում եմ այդ անհանգստությունը, որ ինչ որ մի պահ մեր հասարակությունը եկել էր խնդիրները իրավական դաշտում լուծելու, շատ ցավալի կլինի, եթե մենք հետ գնանք փողոցում կամ այլ ձևերով, բռնուցքներով կամ ոտքերով խնդիրները լուծելու համակարգին։ Հուսամ սա եզակի բացառիկ դեպք է, որը չի կրկնվի, չնայած նորից եմ ասում, վերջին շրջան բացառիկ է նաեւ այդ իմաստով, չէ, շատ է եղել այդ իմաստով բացառիկ չէ, որովհետեւ Հայաստանում լատեն դային, այսինքն թաքնվող հանցագործությունները մի հսկա բաժին են կազմում, որովհետև շատ մարդիկ իրենք հետամուտ չեն լինում իրենց իրավունքների պաշտպանությանը։ Սա է, որ գործընթացները դուրս է դնում իրավական դաշտից եւ մտահոգում բոլորիս։ Պան Անդրեյան, մի դեպք եղավ, երբ Պարոն Մարտիրոսյան հայտարարեց Մհեր Սեդրակյանի կողմնակիցների կողմից այդ ենթարկվելու մասին, ապա մարդը խոսեց, նա ասում էր, որ մայրիս պատմալու է։ Ծանոթ եմ ինձ գործում էր, բարույթը շարունակում ենք զբաղվել, իմիջայլոց այդ մասով դեռ դատախազությունից եւ համապատասխան մարմիններից սպասում ենք վերջնական նախաքննության արդյունքների ավարտ եւ քննության արդյունքը։ Այս պահին կարող եմ ասել, որ դատախազությունը հրապարակել է մի նյութ, որը բավական մանրամասն է, ես հազվագյուտ եմ համաձայն լինում դատախազության հետ, եւ փորձը գիտեք, բայց տվյալ դեպքում կարող եմ ողջունել, որ դատախազությունը կարողացել է շատ մանրակրկիտ ներկայացնել դեպքի եւ քննության մանրամասները, եւ ամբողջական, երբ որ տեսնենք ինչպես է ավարտվում այդ գործընթացը, կլինի նաեւ մեր գնահատականը։ Այս պահին այն մեղադրանքները, որոնք հնչեցվում են, դեռ բավարար ապացույցներ եւ հիմքեր նույնիսկ մեզ չեն ներկայացնում։ Հիմա որ մենք